Բարև ձեզ, Ազատ Ձայն լրատվականը սկսում է հայագիտական ձայնի Արարատի հաղորդաշարը։ Այսօր խոսելու ենք Միտանի ռազմականացված պետության մասին։ Միտանին հզոր պետություն էր, այնտեղ ապրում են խուրիները, եւ այս թեմայի շուրջ կխոսենք հայագետ Էդմոն Խուշուդյանի հետ միասին։ Բարև ձեզ, պարոն Խուշուդյան, ցանկանում եմ անմիջապես անցնել հարցին, ովքեր են խուրիները, ինչ ցակում ունեն եւ գրավոր արձանագրությունները, ինչպիսի տվյալներ կան խուրիների մասին։ Արմատը եվրոպական լեզուներում ընդ ասում հուրի հետարոյն ասում։ Հուրի հավանական է ռուսական ազդեցությունը կամ լաչեն հասկացել հետագան արտոնագրությունը, հետերը խ հետարոյություն չեն տնում, հետ փոխան ասել են խ եւ դուս է գնացել։ Այնպես է կարելի ասել տա հուրի, բայց մյուս կողմից ուի այ անցում է հայերենում, անավանդ արմատը հայերենում, հետեւաբար դա հուրի փոխան հարի ամենաճիշտն է, որովհետեւ Հայաստանում կան եղել են նահանգ, հարկ նահանգ, հարալի տարածքներ եղել եւ այլն։ Մի խոսքով այստեղ լավ կներ խոսակցությունը կնա հայրների մասին։ Հայրները ուրեմն տարածված են եղել մեր ցեղավորվելքում, ամենատարածված ցեղն եղել։ Նախ հայտնի մոտ մի քանի հազար տարի առաջ հայկական լեռնաշխարհից կամաց-կամաց իջել հայկական լեռնաշխարհը եղել են ժամանակ հացահատիկի կիսավլոսին տարածքը, որը սկսում էր Պաղեստինից, հասնում է Հայաստանը, գնում է մինչև միջագետք։ Եվ այդ ամբողջ տարածքի կենտրոնական մասում երկրագործությունը հիմնականում զարգացած է Հայաստանում։ Ցորերի մշակում բավական ասել, որ մինչև հիմա օգտագործող ցորերը, վայրի ցորերը, որից գենետիկորեն ցագել ներկայիս օգտագործող ցորերը, միայն Հայաստանը կա, ուրիշտեղ չկա։ Երկրագործությունը զարգանալու հետ կտած, բայց այնտեղ այսպես է։ Պարադոնտեր բաներ չի եղել, ժամանակ մարդիկ շատացել են, երկրագործությունը զարգացել մարդիկ շատացել են, նոր տարածքներ գրավելու համար կամաց-կամաց լեռնային վայրեր, իջել են դաշտավայրեր, տարածվել են ամբողջ մերձավայրերում։ Ամբողջ այդ տարածքում կառուցել են քաղաքներ, կսած Աշուր, Նինվե, Բաբելոն, նույնիսկ Երուսաղեմ, եւ այդ բոլորը կառուցել են հայերը։ Հետագայում ժամանակի ընթացքում սեմիտները կամաց-կամաց շատանալով, նպատակողով դնելով հիմնականում այդ հայերի քաղաքներին, բարիկներին եւ այլն, կամաց-կամաց սկսել են տիրապետող տանը այդ տարածքներում, բայց հաշվով ժամանակային ընթացքում հայերը մեծամասն են գազել ամբողջ այդ տարածքում։ Ուրեմն տարածված են եղել Կովկասյան լեռներից սկսած, մինչև Արևմուտքում, մինչև Հալիսկեդը, հետո հարավում, մինչև Սինայի տերակղզին եւ միջագետքի կենտրոնական մասը, մինչև Շումերի սահմանները։ Իմիջերս այս կարևելքում կասպիցով է դեռ մինչև այն ժամանակ, մինչև Ղարաբաղի լեռնային ասեմ մասեր չգիտական էր։ Ինչ տվյալներ կա հայերի մասին, ոչ թե արտասանագրությունը, այլ հիմնականում պեղումների բաները տվյալներով է։ Հայերի մասին գրված է պետության այսպես էր քոչում՝ Միտանի թակավոր, քոչվեր Միտանի հայ ռազմիկների թակավոր։ Հայերի մասին այդպես առանցին կոնկրետ ազգագրական բանաշական արտասանագրությունների բան, բայց նամակների մեջ շատ է հիշատակում հայերի մասին։ Իսկ մարտաբանական տեսակից դրանք լրիվ արմենոիդներին եւ նրանց հիմնական մշակույթը Քուրարաքսյան մշակույթն է, այդ խեցեգործական առարականները դաշնակույնից մինչեւ Սևկույն են եւ Սպիտակ նախշով, Կարագուսի, Երանգունի, Սպիրալացև նախշով, բոլորը դամպոշ տարածքում այդ դերը։ Պարոն Խուշուդյան, երբ է կազմավորվել Միտանի պետությունը եւ ինչպիսի պետություն էր այն։ Նախ այդ հայերը տարածված են քաղաքները կառուցել։ Այդ քաղաքներում ամեն մեկը իր թակավորներ, փոքր թակավորություններ էին։ Այդ թակավորությունների մասին հետարքի բաներ ասել այդ Նարանսյանը, ակադեմիական թակավորը հարձակվել է տարածքների վրա։ Նա ասեմ, դուս են եկել 17 պետությունների թակավորներ, քաղաք պետությունները ներկայացնանք հիմնականում, եւ 11-րդը օրինակ Արմանեն Մադակինյան, Արմանը երկրի թակավորները, տարբեր աններով են երկները։ 10-ի վերաբեր շումարական արտասանագրությունը մեջ այնտեղ նշած է սուբարտու, այնտեղ երևի ինչ-որ մի պետություն է եղել, որ ավելի ընտարսագր է եղել, ավելի նշանավոր է եղել։ Ուրիշ խոսքով, Միտանի պետությունը կառուցել է այդ բոլոր քաղաքների միավորումից։ Բոլոր քաղաք պետությունները առասնացած իր այդ բոլոր հաշտն եղել եւ առասնացած մանամուն ընտանուն հնարավոր եղել է բոլոր բնականը։ Եվ այդ շրջապատված եղել, հույսում արդեն հետագան թակավորություններ ստեղծվել, հետագան թակավորություններ ստեղծվել, հարավում ասեմիտները կամաց-կամաց դեպի առաջ են շարժում, դեպի պարսանում են դեպի ուների բանը, եւ արևմուտքում սկսել է Եգիպտոսի արշավանքն, եգիպտական թակազարկը։ Այդ ամենից դեպի վտանգով այդ կողմից դերևս եգիպտական հարձակումներն են, որտեղ այդ գալիս է դերևս Հիքսոսներից։ Հիքսոսները 1650-ից մինչև 1540-ի մեր թվագությունից առաջ
գրավել են Եգիպտոսը, այդ մասին առանց մենք պատմությունը։ Այդ ժամանակվա ընթացքում Եգիպտացիները արդեն լավ վարժվել են, սովորել են երկաթեզենքին, ֆիզիկականությանը, մարզակարգին եւ այլն։ Հիսուսն քշելուց հետո նա հետո Հիսուսը հետևից մտան արդեն մերձավոր արյուկի տարածները։ Առաջ երրորդին մտան հարիների տարածները։ Նախ այդ հարիների մասին միջերս ասեմ, որ այդ Սինայի թերակազմը այդ արկեր բանկը աստվածաշնչի մեջ։ Այնտեղ նրանք անվանում են քորիներ։ Եվ ինչ են ասում, որ բանը Մոսեսը իր արթապարումների ժամանակ կոտորեց քորիներին, քորիների քաղաքը գրավեց, Սուեց քաղաքը գրավեց, և այնտեղից կտրվեց նաև կապը հարավային Եմենի հետ։ Եգիպտոս արդեն Հիսուսի հետևից մտավ հարյական քաղաքների վրա։ Հասնում համարը մինչև Եփրոտ գետը։ Ինչ արոս հետարքինն է, որ Եփրոտ գետը որ հասնում է, նրանք ախի զարմացել են, որտեղ Եփրոտը հոսում էր Հիսուսից հարավ։ Իսկ նրանք նեղոս գետը տեսել են հարավից Հիսուսից և ախի զարմացել են դրա վրա։ Իսկ այդ ժամանակ, ուրեմն հարձակումների ժամանակ, մի քանի հարձակումից հետո վերջը մի տանի ցեղ թակավորների կողմից կարողացան միավորել բոլոր թակավորական մանր թակավորությունները և ստեղծել մի հզոր թակավորություն։ Փաստորեն մի տանը իրենց ներգրավեցնում էր փոքր թակավորությունը ֆեդերացիա միավորում։ Ինչն է նրա կառուցվածքը, պետք է ասեմ։ Կառուցվածքը հետարքեր նրա կառուցվածքն է, ոչ թե միապետը թակավորը պես պատրաստական միապետը, այլ թակավորին ընդդրում են հարի թակավորները, նրանք զորավարներ են ընդդրում։ Նրանք հարի թակավոր հենց իրենք առանց զորքի մեջ որպես զորավարներ մտնում են, ամեն մեկի զորքի մեջ, և նրանք ընդդրում են թակավորին և ավելի և այդ դինաստիաների ժամանակ արդեն նրանք հաստատում են թակավորի ժառանգներին, թակաժառանգներին։ Միջերկրից այդ զուգահեռներ կարելի է տեսնել դրանց Հիսուսների մեջ։ Հիսուս փարավոներն զորքներ ընդրում, զորավորներն են ընդրում։ Համարյան ինձ բանը կատարում էր մի տանիում։ Հաստատում էր այդ Հիսուսները այդ տարածներից են, մի տանի տարածներից են գնացել։ Բայց քանի որ այն ժամանակ ընդհանուր պետություն չէր, այլ չի կարելի ասել, թե հարցակում էր եղել, այնտեղ արդեն ուրիշ հարց էր։ Հիսուսն հետևից ներխուժելով սկսեցին այդ կողոպտել և լավ մեծ հարստություն են զգացին, զարգացած քաղաքներ, հարուստ քաղաքներ և այդ տեղը կտան, ոնց որ սկսեցին անընդհատ հարցակվել քաղաքների վրա։ Ուրեմն այդ քաղաքների վրա հարցակումը տևեց այնքան, մինչև որ վերջը ստեղծվեց մի տանի պետությունը։ Մի տանի պետությունը ստեղծվեց մեր թվարկությունից առաջ 16-րդ տարի վերջում։ Դա այսինքն մոտավորապես մեր թվարկությունից առաջ 1500 թվականի սկզբներին այդ ժամանակ։ Այսինքն դային ժամանակ էր, երբ մոտ 60 տարի արդեն եգիպտացին անընդհատ արձակում են անընդհատ տարածքների վրա ու կողոպտում են։ Ավելի մանրամասնենք մի տանի թագավորներին, շուտ առնա առաջինը, պարատանը, սաուդատարը և այլն։ Մանրամասնենք այդ թագավորներին և նրանց գործունեությունը։ Մի տանի պետությունը ստեղծեց իր տեղորդի շուտ առնա առաջինը։ Նա կարողացավ միավորել բոլոր այդ քաղաք պետությունները և կամաց-կամաց սկսեցին դիմադրել եգիպտական զորքերին։ Մյուս կողմից իր երկրորդ վերածննդն առնում հետական թակավորությունը։ Շտարնայից հետո ամենազոր թակավորը եղավ Սաուդատարը, որը կարողացավ միավորել ոչ միայն հարյական քաղաքն է, մինչև Ծովապը, մինչև Ագարիտ, Երուսաղեմ, Ուրկեշ, Հալպա կամ Հալեբը, եւ այլն դամպոշ տարածները կարողացավ միավորել մի թակավորության մեջ, եւ երբեմն արդեն սկսում է հարձակումներ գործել նաեւ հետական թակավորության վրա։ Խետերի սեպրելիումա թակավորը բավական հզորացավ, նպատակը տերեց անպայման գրավել այդ մի տանի տեղեկության դիրքը, որտեղ նա ընկած էր հարավից հյուսից և արևելքից արևմուտ ճանապարհներ խաչմերուկում և բոլոր ճանապարհորդական ճանապարհը անցնում էր իրենց տերիտորիաներով։ Նա բացի դրանից էլ հարուստ են այդ հարյական քաղաքներ հարուստ են, և սեպրելիումա առաջինը մտադրություն ունեցավ անպայման կամաց-կամաց այդ ճանապարհները բացել իր համար, խետերի համար։ Այդ ժամանակ զինվորական ուժով նա չկարողացա, որտեղ պարտվեց շուտ առնա երկրորդին, այդ պատճառով նա դիմեց խորամանկ գալի։ Նախ սկսեց պարակտում մտցնել մի տանի թագավորական արքունիկում, երկրորդը սկսեց զինագիստներ փնտրել մի տանի թագավորության մեջ, օրինակ զինագիստ Կիլիգիային, հետո Աղանձիկին, Հայասա պետությանը, Հուկանդա թագավորի հետ պայմանագիր կգեց, իմիջիայլով Հայասայի Հուկանդա թագավորը քննության տվեց իր քրոջը Հուկանդա թագավորին։ Իսկ նախքան այդ Հայասայի դանդաղ նրանք պատերազմի մեջ էին, բայց վերջնական հաղթանակ նրանք չեն հասել։ Պատահել է, որ հենց Հայաստանի ժամանակին հարմար առիթ ընտրելով ինքն է հարձակվել, գրավել մի քանի քաղաքներ, բայց վերջիվերջո թփուլանման կարողացավ նրան իր կողմը գրավել և դաշնակցեց նրան, և բոլոր 3-4 պետությունը միանգամից դաշնակցելով
հարցակվեցին արդեն մի տանի վրա։ Մի տանի վրա արդեն սկսեց հարցակել նաև հարավից Ասորստան, Ասորստանի միջալյուս ստացել միտները արդեն ժամանակին գրավել են Աշուր և Հալեբ քաղաքները, և այնտեղ կամաց-կամաց հզորանալով նրանք արդեն սկսեցին հարցակումներ կրծել հարավից մի տանի վրա։ Արևելքից բացի դրանից հզորացել են նաև Բաբելոնը։ Այստեղ արդեն ուրիշ հարց են առաջանում, թե ինչպես այդ տարածքների հարիները սեմիտացվեցին։ Սեմիտացումը կատարվեց այն պատճառը, որ սեմիտները խոսակցական լեզուն շատ պարզ է, և իրար հետ հասկանալը դժվար չէ։ Դրա համար սեմիտները հարիների լեզուն դժվարությամբ են պանանում, իսկ հարիները հեշտությամբ սովորում են սեմիտների լեզուն, և այդ պատճառով նրանք կամաց-կամաց սեմիտացան։ Մյուս կողմից հայերի տարբեր ցակավություններում մինչերս խոսում են տարբեր բարբարներ, նրանց բարբարներն են տարբեր։ Նույնիսկ արձանագրությունները բաներ, որ կան, որ նրանք տարբերությունները, այդ բարբարների տարբերությունը ապավականի մեծ է։ Տնտեսական կառուցվածքը կարելի ասել ստրիկատրական, ֆեոդալական պետությունը, բայց հայերի մոտ ստուգներ չեն եղել, հարիներին ստրուգներ տարել են, բայց իրանք առանց այն ստրուգներ չեն բանասերել։ Այնտեղ հիմնականը տոմերն են, տոմերը կազմում են համայնքները, հողը մասնավոր սեփականություն չի, սախելու բան իրանք չունի։ Բայց որպեսզի այդ բանը կարողանան ինչ-որ ձևի մարդը ենթադրենք ուզում հող ծախի, որտեղ կրում է, ենթադրենք այս ինչ մարդը ուզում հողը ծախի դրան որտեղ կրում է, և եթե որտեղ գրել է, ուրեմն գրա որտեղ գրած են, ինքը իր հողը կարող է նվեր տալիս, բայց իրականում փողը վերցնում։ Հետո եթե ընտանիքը արու զավակեցվում, անպայման նրան տալիս է առանցին բաժին հող։ Ամբողջ կյանքում այդ հողը իրան մնում է որպես անձնական սեփականություն։ Գլխավորը հիմնական թակավորն է, թակավորից հետո գալիս են թակավորի շրջապատի ազնվականները, այսպես կոչված ազնվականները, հարիների ազնվականները, մարիներ են կոչում, որոնք զինվորական պահանջների ժամանակ մասնակցում են սեփական զորքերով, սեփական մարտակարգերով, կան քաղաքային նշանակության քաղաքային թակավորներ, մեծ մասամբ քաղաքապետերը նշանակում թակավորը, և քաղաքապետերի ղեկավարությունը էլվիրը կոչվում, գյուղի նահապետներ, նահամայնքի նահապետ։ Պարոն Խուրշուդյան, ներկայացրեք նաև մի տանի կապը Եգիպտոսի հետ, ինչ հարաբերություններ ունեն Եգիպտոսի հետ, արդյոք պատերազմական իրավիճակներից հետո վերջապես կարողացավ մի տանը Եգիպտոսի հետ հաշտվել, և ինչ պայմաններում։ Եգիպտոսի հետ հարաբերությունները միջելուց մի քանի անգամ, մինչև Թութմոս առաջին, երկրորդ, Թութմոս երկրորդ, ամենատեպ առաջինը, ամենատեպ երկրորդը և այլն, անընդհատ իրենց պարտն են համարում հարձակվել մի տանի փոքր քաղաքների վրա և թալանել։ Հասան մինչև հասան երկրորդ կետը, մի գրավեցին Պաղեստինը և այլն, բայց մի տանի նրանց բոլորին օգնում էր, փոքր ցակավությունը օգնում էր զորքով, ձիերով, սպառազինությամբ և այլն, բայց ամենջականը մի տանի հետ պատերազմի մեջ մի տանը խորքում ընակելու պատերազմի մեջ չէին մտել մի տանի հետ։ Ի վերջո մի տանի Թուրշատ երկրորդ թակավորը կարողացավ լեզու գտնել եգիպտական թակավորի հետ, հատկապես այն ժամանակ, երբ որ Շուտարնան, երբ որ իր դուստրը կնություն տվեց ամենատեղ չորրորդին, երբ որ արդեն թակուին տյան եղավ, չնայած ինքը տեսքով տկերը, բայց շատ մեծ ազդեցություն էր, ամենքը բաշտեցնում էր մի տանի թակավորների հետ։ Դրանից հետո ամենատեղ երրորդի հետ ամուսնացավ Նեֆերտիտի եկած գեղեցկուի, և շատ մեծ ազդեցություններ ուներ, հետագայում քանի որ ամենատեղ երրորդ Զարամյալը մահացավ, դրանից հետո Նեֆերտիտի ամուսնացավ հաջորդին, ամենատեղ չորրորդի հետ, արդեն երիտասարդ էր, և շատ մեծ ազդեցություններ ամենատեղ չորրորդի վրա, այն աստիճանի որ նույնիսկ ամենատեղ չորրորդը որոշեց մտցնել արևի պաշտամունքը, և նա կոչվեց Աթոնի պաշտամունքը, և կոչեց իրան Էխնատոն, արևի սկավառակ անունով։ Կցանկանամ, որ ասեք, մի տանին Հեխաթիի հետ մշտապես պատերազմում էր, և որն էր պատճառը, խնդրում եմ մանրամասնեք։ Եգիպտոսը այդ ժամանակներում պատերազմի մեջ մտավ Խետերի հետ, և այնտեղ նրանք էլ կարողացան հաշտություն ընկնել, Խետերը արդեն միավորելով իրանց այդ դաշնակիցների հետ միասին հարձակվեցին մի տանի վրա։ Մի տանի թակավորը ժամանակ Թուրշատ երկրորդը օգնություն խնդրեց Եգիպտոսից, բայց Եգիպտոսն էլ ինքն էր իր ներքին քաղաքական կրոնների մեջ խառնված, ոչ մի օգնություն չկարողացավ։ Եվ ստացեց մի մոմենտ, որ նրա վրա հաշկեցին հարձակվել արդեն, ուրեմն Խետերը, Հուսիսից, Հարավից հարձակում էին Ասորստանը և մեկ երբեմն նաև Բաբելոնը։ Խետերը կարողացան վերջ-վերջ հաղթել մի տանի զորքերին, որ մի տանի պետությունը բաժանեց երկու մասը, մեկը կոչվեց Հուրիա, մյուսը կոչվեց մի տանի։ Հուրիան միանգամից անցավ Խետերի ենթակայության տակ, մի տանի որոշ չափով էլի փորձում է պաշտպանվել,
բայց նրան վերջնական հարավածը հարցրեց Ասորստանի թակավոր Աշուր Բալիտ առաջնը Սուպիլի ամը այդ դաշին կնկեցին եւ վերջիվերջո երկու կողմից հարցագրով նրանք գրավեցին Միտանի մայրաքաղաք Վաշուգանին եւ վերջնականորեն Միտանին որպես թակավություն վերածավ 1250 թվականին մեր թվագությունից առաջ Խոսենք նաև Միտանի լեզվի մասին, խուրի երենը ինչպիսի լեզու էր եւ ինչպիսի բարեր են մեզ ասել խուրի երենից, արդյոք կան արձանագրություններ գրված խուրի երենով։ Միտանի լեզուն փաստորեն միայն հայերի լեզուն էր եւ հայերի լեզուն էր տարբեր բարբարների։ Բայց հետարկել հայերի լեզվի առաջացությամբ ուսումնասիրությունները կատարել են բազմաթիվ ուսումնասիրություններ եւ ապացուցված է որ հայերի լեզուն արարատյան թակավորության լեզվը նախալ լեզուն է ավելի շուտ։ Արարատյան թակավորության լեզուն զարգացել է այդ հայերենի լեզվի հիման վրա։ Եվ դրանից շատ մոտ են։ Այստեղ հիմա հարցը կնում է թե հնդ եվրոպական են թե ոչ։ Սեմիտաբանը ամենքեր աշխատում են պնդել որ դրանք սեմիտ են, բայց դա իհարկե ոչինչ չստացվեց եւ նրանք դենտուս եկան հնդ եվրոպական կամ արիական լեզու համարելու ես ասում եմ միջին ինչո՞ւ միտե ոնց որ բանը Շումերների լեզուն էր ասում են միջին ինչ որ հոտից են գած լեզու ոչ արիական է ոչ սեմիտական է նույն ձևը հայերեն լեզուն ոչ արիական է ոչ սեմիտական է բայց եթե համադրենք նույնիսկ ներկայիս հայերենի հետ բավականին շատ ընդհանրություններ կարելի է տեսնել նախ Միտանի մասին շատ քիչ նյութեր կան արսանագրություններ եւ բավական Միտանի թակավորական արխիվը մինչեւ այժմ չի գտնված պեղումները կատարել մենակ Էվլա քաղաքում եւ Արաբխա քաղաքներում ներգայիս քիչ կու գմոդը եւ տեղ այդ բոլոր նյութերը որ Միտանի մասին կան այդ տեղումներից է ստացվել մեծ քանակությամբ գրագրություններ կան բանում առասա եգիպտական թակավորների եւ Միտանի թակավորների միջև գրագրություններ կան ընդ որում ջերմ հարաբերությունների մասն է խոսում գրագրություններ կան Խետական թակավորի եւ Միտանի թակավորների միջեւ այդ գրեթե բոլոր ամբողջ տվյալները վերցում են այդ գրագրություններից Ընդեղ արդեն տալիս է թե մոդապես թե ինչ ձևի պետությունը ինչ տվյալներ կան լեզվի մասին ուրեմն հիմնականում գրագրությունը կատարվել է ակադերեն բայց կան նաեւ խորերեն հայերական լեզուներով բանը եւ հայկական եգիպտոսի հետ հայերական լեզուներով գրած գրվածների մեջ բարձր որ ընդեղ կարտացողները ինչ որ հայերական լեզուն գիտեցել են եւ զարմանալի չէ որտեղ մայրերը հայերեն են ներգրավումս մոտ 60 բար Դե գտել եմ հայերական այդ բարերի միջից, որոնք շատ ընդամենը երկարով բարև վերցանված սեբագրերից, այդ վերցանված սեբագրերից երկարով բարերից մոտավորապես 60, որ ես ոչ մասնակցել եմ, կարողացան 60 հատ բար հայերեն բարեր կարդալ։ Օրինակ, ան, ասում ենք, բանը տալիս ենք, ասում ենք վերցում եք, վերցրեք ան։ Նույն բանը ասում են ան։ Ալլախինի, ալլախինի, աղախին է նշանակում։ Ամա, մայր, հինզուրի, խնձոր, Edi ait. Pas, pos. Sini, sini. Tsue, tsof. Ardini, khak. Ardini, men kelen gasim, or ardini khak. Kharkhar, kandel. Kharkhalel. Amati, nishanakum avak. Yevalen, hayneri lezov, asmen, neverin asmen tashi. Hima, mermot asmen tashi tushi, che? Harsaniki jamanak asmen tashi. Asinga never tushi. Պատկերացնում եք, քանի հազար տարվա բար է գալիս հասնում այդ ինչը, տաշի տուշի։ Մոտավորապես 60 բար։ Օրինակ նրանք քերականությունը բավական նման վաղ հոլովման քերականությունը շատ կան անց օգտագործված ու շախ կան օգտագործված այնտեղ խորը հարների լեզու մեջ եւ բավական մոտ առանջություններ կան։ Եվ որն է Միտանի կրոնը։ Հարների մոտ աշխարհի մարդու ստեղծումը այսպես է նկարագրվում։ Գլխավոր մեծ մայրը Երկնքի աստուն ուղարկել է երկնքի կառավարին, որովհետև նա կա երկրի մայր երկրի հետ հարաբերության մեջ մտնի եւ ծնվել է երկու զավակ, որոնք էլ դարել են մարդկության հիմնադիրները։ Ոչ մեկի մոտ այդպես է դարկեր բան չկա։ Գոյությունը երկու տեսակ, առաջի կարգը աստված են, երկրորդ կարգը աստված են։ Առաջի կարգը աստված են Ալլաներ, հետո Անու աստվածներ, Գումարբի աստվածներ եւ մեկ էլ Ամրոբի աստվածներ։ Երկրորդ կարգարշավները, օրինակ Թեշուբներ, որը հետագայում անցավ Արարատյան թակավորություն, նրանքին հետապներ եւ նրա եղբայրներն էին։ Թակավորները ամեն մեկը իր մասնակցությունն ունեն։ Ամեն մեկը Թեշուբ օրինակ կրագի երկնքի բանի աստվածներ եւ գլխավոր աստվածներ։ Այդ երկրորդ կարգարշավները։ Միակ գլխավոր տնակատարություն ունեն տարին մի անգամ, բայց ամեն ամիս 10 ամեն ամսա 15-ին
նրանք ունեն ամսական տոնակատարություն։ Տոնակատարության ժամանակ ուրեմն կատարում են հատուկ ցակատարություն եւ հետարքից ցակատարություն կար, ուրեմն այդին ներգրավում է քրմին, քրումը ուրեմն այդ բոլոր մարդու այդ մարդու մեղքերը տալիս է այդի վրա ետնում եւ արդեն մատաղանանում։ Այսինքն տեսերս կարծես է քաղության նոխած արդարությունը հայերենում։ Շնորհակալություն պարոն Խուշուդյան, սիրելիներս, այսօր այսքան հիշեցնեմ, որ դուք դիտում եք Ազատ Ձայն Լրատվականի հայագիտական ձայնը Արարատի հաղորդաշարը։ Հաջողություն, կհանդիպենք։